Մենք Կորինթացիներին ուղված նամակի առաջին նամակի 8-րդ գլուխն էինք ասել, ինչ վերաբերում է կուռքերին զոհաբերված մսին, ապա տեղյակ ենք, որ ամենքն էլ այդ մասին գիտեն։ Գիտությունը հպարտացնում է, բայց սերն ամրացնում է։ Եթե մեկը կարծում է, թե մի բան գիտի, ապա դեռ չգիտի այնպես, ինչպես պետք է գիտենալ։ Իսկ ով սիրում է Աստծուն, հենց նա էլ ճանաչվում է Աստծուց։ Ինչ վերաբերում է կուռքերին զոհաբերված միս ուտելուն, ապա գիտենք, որ աշխարհում կուռքերը ոչինչ են, եւ որ չկա ուրիշ Աստված բացի մեկից։ Թեև այսպես կոչված աստվածներ կան, թե երկնքում եւ թե երկրի վրա, ինչպես որ կան բազում աստվածներ եւ բազում տերեր, բայց մեզ համար կա միայն մեկ Աստված, Հայրը, որից սկիզբ է առնում ամեն բան, եւ մենք կանք նրա համար եւ կա միայն մեկ Տեր Հիսուս Քրիստոս, որի միջոցով սկիզբ է առնում ամեն բան, եւ մենք կանք նրա միջոցով։ Բայց ոչ բոլորն ունեն այս գիտությունը։ Ոմանք խղճմտանքի պատճառով կուռքերին մատուցված միսը մինչև այժմ իբրև զոհաբերություն են ուտում, եւ նրանց խղճմտանքը, քանի որ տկար է, պղծվում է։ Կերակուրը չէ, որ մեզ Աստծո առաջ կանգնեցնելու է։ Եթե չուտենք, ոչնչով չենք պակասի, եւ եթե ուտենք, ոչնչով չենք ավելանա։ Բայց զգույշ եղեք, գուցե ձեր այդ ազատությունը գայթակղության պատճառ դառնա տկարների համար։ Եթե մեկը քեզ այդ գիտություն ունեցողիդ տեսնի մեհյանում սեղան նստած, արդյոք նրա տկարությամբ համակված խղճմտանքը վերստին չի քաջալերվի կուռքերին զոհաբերված մսից ուտելու, եւ տկար եղբայրը, որի համար մեռավ Քրիստոս, կորստյան կմատնվի քո գիտության պատճառով։ Այսպես մեղք գործելով եղբայրների դեմ եւ վիրավորելով նրանց տկար խղճմտանքը, դուք Քրիստոսի դեմ եք մեղանչում։ Ուստի եթե կերակուրը պիտի գայթակղեցնի իմ եղբորը, հավիտյան միս չեմ ուտի, որպեսզի իմ եղբորը չգայթակղեցնեմ։ Թվում է, թե շատ այսպես կենցաղային բանի մասին է այստեղ խոսքը, միս ուտել-չուտելու մասին է։ Թվում է, թե առաջին հայացքից ոչ այդքան կարևոր հարցեր կարող են թվալ, բայց իրականում այստեղ շատ ավելի կարևոր մի շեշտադրում կա, որը որ Պողոս Արաքյալը անում է, ես կուզեմ այդ հատվածը երկրորդ համարը նորից ընթերցել։ Եթե մեկը կարծում է, թե մի բան գիտի, ապա դեռ չգիտի այնպես, ինչպես պետք է գիտենալ։ Իսկ ով սիրում է Աստծուն, հենց նա էլ ճանաչվում է Աստծուց։ Ես կարծում եմ, որ այս գլխի հատկապես ամենակարևոր հատվածը սա է, որովհետև գիտությունը իհարկե միշտ էլ կարևոր է։ Գիտելիքը ամրապնդում է մեզ, գիտելիքը մեր քայլերին, մեր որոշումներին տալիս է վստահություն, բայց այդ ամեն ինչ առանց սիրո ոչ մի արժեք ունի, որովհետև եթե պիտի մենք պարծենանք մեր գիտելիքներով ու արհամարենք տկարներին կամ մարդկանց, որ մեզ կարող է թվալ, որ մեզանից ավելի քիչ գիտեն, մեր գիտելիքը դառնում է մեզ համար չարի աղբյուր։ Իհարկե խոսքը նրա մասին չէ, որ գիտելիքը չարից է, մենք ենք դա սխալ կիրառում եւ մեծամտանալով մենք գայթակղեցնում ենք մեր շուրջը գտնվող մարդկանց։ Այստեղ հարցը դրված է հետեւյալ կերպ. ուտել զոհի միս, թե չուտել։ Որպեսզի մենք հասկանանք ինչի է հարցը առաջացել Կորինթոսի համայնքում։ Նախ պիտի իմանանք մի պարզ բան, որ հեթանոսական շրջանում, կոնկրետ այս ժամանակահատվածում, նաև զոհերը, որ մատուցվում էին հեթանոսական մեհյաններում, այդ զոհի միսը ամբողջությամբ չէ, որ զոհաբերվում էր կամ այրվում էր, ողջակիզվում էր։ Շատ փոքրիկ մի մաս այդ կենդանին, որ տանում են զոհաբերության, այդ կենդանուց շատ փոքրիկ մի մաս, մի սիմվոլիկ պարզապես դրվում էր զոհասեղանին, այրվում, ողջակիզվում, իսկ մի մասը տրվում էր քրմերին, տվյալ մեհյանի, այդ կենդանու մսի, իսկ մյուս մասը այն մարդը, ով զոհ է մատուցում, վերցնում է ինքն իրեն եւ այդ մսով ինքը խնջույք է կազմակերպում։ Կար նաև սա անհատական, երբ որ մարդը անհատապես զոհաբերություն է մատուցում։ Կա նաև հավաքական մի տեսակ ընդհանրական զոհաբերության ծես, որը անում էին իշխանավորները, անում էին մեծահարուստներ, այսպես հասարակական ավելի հնչեղություն տալու, երբ որ այդ զոհի կրկին զոհաբերված կենդանու մսի մի մասը
դրվում էր զոհասեղանին եւ ողջակիզվում, իսկ մյուս մասով խնջույք էր կազմակերպվում եւ նաեւ այդ մի մասն էլ հայտնվում էր շուկայում, դրվում էր վաճառքի եւ մարդիկ այդ միսը առօրյա կենցաղի համար, առօրյա կյանքի համար գնում էին եւ իրենց կարիքները հոգում։ Եվ հետեւաբար քրիստոնյա Կորինթոսի քրիստոնյաների մոտ հարց էր առաջանում։ Բա որ հանկարծ պատահական ես շուկայից գնեմ միս, որը զոհաբերված կենդանու միս է, կամ ինձ հրավիրում են խնջույքի բարեկամները, ընկերները կամ հասարակական որևէ մի միջոցառման, որտեղ մատուցվում է զոհի կամ զոհաբերված կենդանու միս։ Ինչ պիտի անի նման դեպքում քրիստոնյան։ Պետք է մեկուսանա հասարակությունից, թե պիտի գնա եւ այդ մսից ճաշակիկ մասնակցի խնջույքին։ Իրականում Պողոս Առաքյալը շատ հստակ ձևակերպում է իր միտքը։ Ուտել չուտելը միսը ուտել չուտելը խնդիր չի։ Հոգևոր առումով այստեղ չի խնդիրը, կուտես այդ միսը, թե չես ուտի այդ միսը։ Եթե քո համար սկզբունք է զոհի միս չուտելը, այդ սկզբունքը պահի մինչև վերջ։ Բայց եթե քեզ համար ոչ միարժեք, քեզ համար շատ ավելի կարևոր է այն միջոցառումը կամ այն ուրախությունը, որին դու հրավիրված ես, կամ ասենք ինչպես եք պատկերացնում, գնում եք դուք շուկա կամ խանութ, միս գնելու ու դուք պիտի փորձեք հասկանալ այդ միսը զոհաբերված կենդանու պետք չի այսքան մանրուքների մեջ ընկնել։ Այդ մսին պետք չի այդքան նշանակություն տալ, եթե նույնիսկ այդ միսը զոհաբերված կենդանու միս է, ինքը դրանով ինչ որ բացասական ազդեցություն չի կարող մարդու վրա ունենալ, նայած թե դու ինչպես ես դրան վերաբերում, ընդամենը պարզ կերակուրի, թե դրա մեջ տեսնում ես ինչ-որ սատանայական, այսպես դրսևորումներ կամ զորություններ։ Ու հետո սկսում ես ինքդ քեզ տանջել, չգիտեմ, այդ մեղքի զգացումով ապրել, որ թե ինչքան վատ կամ սխալ բան արեցի։ Խնդիրը այստեղ մսի մեջ չի։ Խնդիրը մեր վերաբերմունքի մեջ է, ինչպես ենք մենք վերաբերվում դրան։ Եվ կարող է լինել մարդ, ով իր համար որևէ խնդիր չկա, որ ինքը այդ միսը ուտի, բայց այդ մարդու կողքին կարող է լինել իր քրիստոնյայի եղբայրը, որը համարում է, որ այդ միսը ուտելը մեղք է, դա մի տեսակ քրիստոնեական սկզբունքներին կամ արժեքներին դեմ է եւ չի ուտում, բայց եթե որ տեսնում է, որ քո եղբայրը ուտում է այդ միսը եւ ինքն էլ գայթակղվում է։ Հետևաբար Պողոս Առաքյալը նաեւ ընդգծում է, եթե ես ոչինչ եմ համարում այդ միսը որպես այդպիսին, ինձ համար ինքը որպես կերակուր ոչ մի արժեք չունի, ընդհանրեն ուտելիք է ու վերջ։ Բայց եթե ես տեսնեմ իմ ուտելով, ես պիտի գայթակղեցնեմ իմ եղբորը, ուրեմն ես հավիտյան միշտ չեմ ուտի։ Այստեղ է որ մենք գիտեք կարևորում ենք միշտ երկրորդական երևույթները, երկրորդական իրողությունները, շատ ավելի կարևորի մասին մոռանալով, որովհետև երկրորդական իրողությունների մեջ շատ հեշտ է մեզ այսպես արդարանալ, ինչ որ այսպես այլընտրանքային ճանապարհներով կամ տարբերակներով փորձել արդարացնել մեր արածը։ Մենք քրիստոնեական կյանքում բազմաթիվ անգամներ մենք կանգնում ենք նման իրավիճակի առաջ։ Ես շատ բան կարող եմ անել, մեզանից յուրաքանչյուրը շատ բան կարող է անել, բայց մեր արածը որքանով ազդեցություն կարող է թողնել մեր եղբոր, մեր դրացու վրա։ Ինչպես կարող է մեր դիմացինը ընկալել մեր այս կամ այն արարքը։ Խոսքը նրա մասին չի, որ մենք սահմանափակված ենք, որ մենք չենք կարող անել այն ինչ որ ուզում ենք։ Չէ, իրականում այդպես չի։ Մանավանդ այսօրվա աշխարհը այնպիսին է, որ մարդիկ բոլորը խոսում են դրա մասին, թե ինչքան ես ազատ եմ, որ ինչ ուզեմ կանեմ։ Ես որևէ կերպ կարևորություն չեմ տալիս հասարակական կարծիքի կամ մարդկանց կարծիքի։ Իհարկե, ես էլ շատ հաճախ ասում եմ, որ երբեք չի կարելի հասարակական կարծիքին տուրք տալ եւ ապրել մարդկանց կարծիքների համապատասխան։ Երբեք չի կարելի այդպես ապրել, բայց դու չես կարող մարդկանց կարծիքը հաշվի չառնել։ Դու չես կարող ասել ես ազատ եմ ու անտեսել դիմացինի ազատությունը։ Դու չես կարող ասել ես իմ հավատքը այսպես եմ ընկալում, այսպես եմ ապրում, հաշվի չառնել դիմացին էլ ունի հավատքի իր ընկալումները, իր պատկերացումները, որը շատ հաճախ կարող է քեզ հետ, քո հավատքի հետ նույնական չլինել։ Այսինքն բացառիկ հարգանք պետք է դրսևորել դիմացինի նկատմամբ, մանավանդ եթե խոսքը հավատքի մասին է։ Ու մենք այստեղ առավել ազատ ենք։ Հենց ազատությունը սա է,
Երբ որ դու ոչ միայն անում ես այն ինչ որ ուզում ես, այլ նաև երբ որ դու ինքդ քեզ կարողանում ես սահմանափակել, սանձել քո ցանկությունները, հանուն դիմացինի թեկուզ։ Էս էլ է ազատության դրսևորում։ Իսկ ով ասեց, որ այս ձևով այստեղ մենք մեր մարդ լինելն ենք ընդգծում։ Իսկ ում է պետք ազատություն առանց մարդ լինելու։ Կենդանին էլ ազատ է իր կենդանական բնածները դրսևորելու, որտեղ կամ ինչով մենք պիտի տարբերվենք կենդանուց ու կենդանական աշխարհից։ Հետևաբար հավատքի մեջ ամուր լինելու պայմանը այս զոհի միս ուտելն ու չուտելը չի։ Հավատքի մեջ ամուր լինելու պայմանը սերն է եւ Աստծո նկատմամբ եւ մարդկանց նկատմամբ։ Այստեղից է ամեն ինչ սկսվում։ Այդ սերը պիտի մեզ առաջնորդի, ինձ համար այս միսը ինչ արժեք ունի։ Հոգևոր իմաստով, նյութական իմաստով եւ առհասարակ։ Գիտեք, երբ որ մենք փորձում ենք որոշակի այսպես կանոններ, որոշակի չափանիշներ սահմանել մեր հոգևոր կյանքում, մտածում ենք, որ այդ կանոնները եւ այդ չափանիշները մեր հավատքը ավելի այսպես ամրացնելու են կամ մենք մեր հավատքի մեջ ավելի հաստատուն կլինենք եւ ավելի վստահ կլինենք։ Բայց ամենավատը գիտեք որն է, երբ որ մենք սկսում ենք հավատքը չափել, թե դիմացինի, այն որ մենք մեր հավատքը չափում ենք, դեռ ոչինչ, կարող ենք մենք ասել, որ մենք մեր հավատքի մեջ տկար ենք, անզոր ենք կամ զորավոր ենք եւ այլն, կարող ենք բնորոշումներ տալ, բայց մենք նաեւ հասկանում ենք, որ հավատքը չափել հնարավոր չէ եւ ամենաանշնորհակալ գործն է առավել եւս դիմացինի հավատքը չափելու։ Ընդհանրապես պետք է հավատքի մեջ ունենալ այդ վստահությունը, որը ծնվում է Աստծո նկատմամբ ունեցած սիրուց։ Հավատքը մեծ է թե փոքր, էական չի։ Որքանով մենք հավատքի մեջ ամուր ենք ու հաստատուն։ Որքանով այդ սերը կա, այս ամենակարևոր հարցն է։ Թե չէ ինչ է նշանակում իմ հավատքը մեծ է թե փոքր, կամ դիմացինի հավատքը մեծ է փոքր։ Այդ մեծն ու փոքրը ինչպես ենք մենք որոշում։ Որևէ չափանիշ գոյություն չունի։ Այն որ դու քեզ համար այդ երկրորդական ձևապաշտական դրսևորումները, միսը լավ է, վատ է եւ այլն, ուտենք, չուտենք, այս հարցերը թողնում ես մի կողմ ու կարևորում ես սերը, կարևորում ես այն բարոյական արժեքները, որոնք իրականում քեզ քրիստոնյա են դարձնում։ Այստեղ է որ մենք հավատք պիտի դրսևորենք։ Սրանով է մեր հավատքը ամրանում։ Հավատքը կամ լինում է, կամ չի լինում։ Գուցե մենք այս մասին առաջին հերթին պիտի մտածենք, որովհետև շատ հաճախ մենք փորձում ենք մեր հավատքը նաև տեսական վերլուծության ենթարկել, ինչպիսին է մեր հավատքը, որքանով մենք հավատքի մեջ ամուր ենք կամ ամուր չենք, բայց ավետարանը առհասարակ մեզ սովորեցնում է, որ նման բանով զբաղվել երբեք չի կարելի։ Չի կարելի բնորոշել ու որակել հավատքը։ Մենք կարող ենք շատ պարզ ու շատ հստակ, յուրաքանչյուրս, Քրիստոս հենց այդ օրինակը տվեց։ Այդ տեսական հարցերը տալուց առաջ, ունեմ հավատք, չունեմ հավատք, հավատքս ինչպիսին է, հավատքս ինչ չափ է եւ այլն, այս ամենը տալու նայեք քո ինքդ քո կյանքին նայ, ինչ ես անում, ինչպես ես ապրում, ինչպես ես մտածում, ինչպես ես վարվում մարդ, արդեն պարզ կլինի դու հավատք ունես թե չունես։ Ինչքան մենք ամեն ինչ փորձում ենք հոգևոր կյանքում տեսական ձևակերպումների վերածել ամեն բան, այնքան մենք հեռանում ենք բուն հավատքի կյանքով ապրելու հնարավորությունից։ Այնքան մենք ինքներս մեզ զրկում ենք այդ հնարավորությունից եւ դա երբեմն մենք անում ենք դիտավորյալ, որտեվ այդպես հեշտ է, որտեվ երբ որ հավատքի մեջ ամեն ինչ տեսականորեն ձևակերպված է, ստեղծված են օրինաչափություններ, կարելիներ եւ չի կարելիներ, այստեղ ավելի հեշտ է։ Եթե մի բան չես անում կամ մի բան այնպես չի ստացվում, արդարանալ ավելի հեշտ է։ Իրական կյանքում, երբ որ չկան այդ չափանիշները, այստեղ է որ մարդը ազատ է։ Ու այս ազատությունն է որակում մեր հավատքի մեջ մենք ինչքանով վստահ ենք եւ ոչ։ Հետևաբար իրականում հավատքը շատ կամ քիչ, լավ կամ վատ չի լինում։ Հավատքի մեջ մենք կարող ենք երբեմն կասկածել։ Հավատքի մեջ հիմնականում մենք ունենում ենք վստահություն։ Այն սիրո, այն նվիրումի,
այն արժեքների նկատմամբ, որով որ մենք կոչվում ենք Աստծո զավակներ, որով որ մենք շարունակողն ենք Քրիստոսի գործի այս երկրի վրա, այդ վստահությունն է մեզ պետք։ Բայց երբեմն հնարավոր է, որ մենք հավատքի մեջ նաև ունենանք կասկածներ։ Նայած թե որ կողմից մենք այս հարցին, որ կողմից ենք այս հարցին նայում, եթե հարցը դնում ենք այսպես, երբ որ կասկած է առաջանում հավատքի մեջ, երբ որ հարցը դնում ենք այսպես, քրիստոնեությունը ճիշտ է թե ոչ, արդյոք Աստված իրականում կա թե չկա, իհարկե այստեղ սա հարցի մի կողմն է, այստեղ այս կասկածը ավելի շատ գրեք արհեստական ձևավորված մի երևույթ է, երբ որ մենք հարցը դնում ենք Աստված կա թե չկա, կամ քրիստոնեությունը ճիշտ է թե ոչ, եւ վստահ ենք, որ լավ չասենք անունը Քրիստոս դնենք, անունը Քրիստոս չդնենք կամ չգիտեմ, բայց գիտենք, որ կա մեկը, ով ստեղծել այս ամեն ինչը։ Ինչքանով ենք մենք ճանաչում, ինչքանով ենք մենք բացահայտել, սա հարցի մյուս կողմն է, բայց այս հարցը դնել կասկածի տակ նշանակում է ի սկզբանե քո առաջ փակել Աստված ճանաչողության ճանապարհը։ Իսկ եթե մեզ պետք են ապացույցներ, եթե մենք կասկածում ենք, թե Աստված կա թե չկա, ու մեզ պետք են ապացույցներ, գրեք այդ ապացույցները վաղուց կան։ Ու այդ ապացույցը առաջին հերթին հենց մենք ենք, մեր սերն է, մեր նվիրումն է, առաջին հերթին մենք ենք այդ ապացույցը։ Հետևաբար, այս տեսակ կասկածը ավելի շատ արհեստական է, ավելի շատ մեզ որևէ տեղ չտանող կասկած է։ Մենք հարցը այսպես բարձրացնում ենք ու միևնույն ժամանակ հարցը փակում ենք, որտեղ ավելին գնալու մենք պատրաստ չենք։ Բայց երբ որ մենք կասկածի տակ ենք դնում մեր քայլերը, մեր որոշումները, մեր ընթացքը, ճիշտ արեցի, սխալ արեցի, պետք էր այսպես անել կամ պետք չէր այնպես անել, այսինքն մենք սկսում ենք քննել ինքներս մեզ, ոչ թե քննել Աստծո գոյությունը, այլ քննել մեր գոյությունը։ Իրականում շատ ավելի հեշտ է ասել, որ Աստված գոյություն ունի, բայց շատ ավելի դժվար է հասկանալու դու Աստծո համար գոյություն ունես թե չունես։ Իսկ եթե դու Աստծո համար գոյություն ունես, դու պետք է, եւ այդպես էլ սովորաբար լինում է, գոյություն ունենաս դիմացինի համար։ Մեկը մյուսով պայմանավորված են։ Քրիստոնեությունը իրականում հենց սրանով է, որ հրաշալի է։ Քրիստոնեության մեջ կարող են լինել բավականին շատ պարադոքսներ։ Բայց այդ պարադոքսները ոչ թե բացահայտում են այն հակասությունները, որոնք կան մարդ եւ Աստված հարաբերության մեջ, այլ այդ պարադոքսները բացահայտում են մեր անկարողությունը եւ մեր անզորությունը եւ մեզ տալիս հնարավորություն ավելին պայքարելու եւ ավելի բացահայտումներ անելու։ Իրականում մեր ազատությունը օրենքներով չի, որ սահմանափակվում է, ինչպես որ շատ հաճախ մարդիկ մտածում են։ Հոգևոր կյանքում, քրիստոնեական կյանքում ստեղծված են այսպես օրենքներ, չափանիշներ, կարելիներ եւ չի կարելիներ, եւ մարդկանց թվում է, թե սրանով իր ազատությունը հոգևոր կյանքում սահմանափակվում է։ Այդ Պողոս առաքյալը մեզ սովորեցնում է ներքին այնքան հավատքի մեջ այնքան վստահություն ունենալ, որ կարողանանք այդ կարելիներից ու չի կարելից այն կողմ նայել, ապրել դրանից դուրս, որ այդ կարելին ու չի կարելին մեզ համար դառնա բնական պահանջ մեր կյանքի։ Մենք չմտածենք, արժի ես օրինակ գողություն անեմ թե չանեմ, պետք է անեմ թե չանեմ, մեզ համար դա պետք է վաղուց որոշված հարց լինի։ Այդ կարելիներն ու չի կարելիները վաղուց մենք պիտի անցած լինեինք, իբրև քրիստոնյա, իբրև հավատացյալ։ Մենք դրանից այն կողմ պիտի կարողանանք մեր հավատքը զգալ եւ ապրել։ Դրանից այս կողմ, այդ սահմանից այս կողմ, այդ օրենքներից այս կողմ, մենք մեր հավատքը կասկածի տակ ենք դնում։ Աստծո գոյությունը կասկածի տակ ենք դնում։ Դրանից այն կողմ, մենք մեր հավատքը կասկածի տակ դնելու հնարավորություն չունենք այլևս։ Մենք այստեղ հնարավորություն ենք մեր հավատքը ապրելու։ Այդ ազատության մեջ, այդ սիրո մեջ, այնտեղ մենք հնարավորություն ենք Աստծուն տեսնելու, Աստծո ներկայությունը զգալու։ Այնտեղ է, որ երբ որ դու հայացքդ գցում ես ինչ-որ մեկի վրա, ու զգում ես, որ դու այդ մարդուն սիրում ես, եւ այդ մարդն էլ իր հայացքը գցում է քեզ վրա, ու զգում ես, որ այդ մարդը քեզ սիրում է, ով ուզում է լինի այդ մարդը, ծնողդ, ընկերդ, երեխադ, եղբայրդ, այդ ժամանակ դու տեսնում ես Աստծուն,
որտեվ հենց այդ սերն է, որ քո մեջ բացահայտում է աստվածային այն լույսը, այն շունչը, որով որ Աստված քեզ ստեղծել է։ Ու այստեղ արդեն հեչ կարևոր չի դու միս կուտես, հաց կուտես կամ որևէ բան կուտես կամ չես ուտի, շատ ավելի կարևոր է այս ազատությունը, որտեղ որ արդեն դու խնդիր չես տեսնում դիմացինին գայթակղեցնելու կամ չգայթակղեցնելու, դու պարզապես խնդիր ես դնում քո առաջ դիմացինին հարգելու եւ սիրելու ու ընդունելու այնպիսի ինչպիսին որ կա։